Բարև ձեզ, հարգելի բարեկամներ, Սփյուռքի ձայնը հեռուստահանդեսը դարձյալ ձեզ հետ է։ Մինչ մեր հաղորդումը սկսելը, ուզում եմ խորին շնորհակալություն հայտնել մեր բոլոր այն հայրենակիցներին, ովքեր իրենց նվիրատվություններով օժանդակում են Սփյուռքի ձայնին, հաղթահարելու իր նյութական դժվարությունները, ինչպես նաև հիշեցնել, որ մենք դեռ սպասում ենք ձեր նվիրատվություններին, որը դուք կարող եք անել օնլայն կամ ուղարկել փոստով։ Այս ձեր բոլոր նվիրատվությունները մենք ընդունենք մեծ շնորհակալությամբ։ Իսկ այժմ ուզում եմ սկսել մեր հաղորդումը ձեզ հրավիրելով դիտելու հայոց ցեղասպանության 100-ամյա տարելիցին նվիրված միջոցառումների շարքից, անցյալ տարեվերջին Tekeyan մշակութային միության New York New Jersey մասնաճյուղի եւ World Peace Sinfonietta նվագախմբի համատեղ ջանքերով տեղի ունեցած համերգի մասին մեր պատրաստած ակնարկը, ինչպես նաեւ մեր արած հարցազրույցը համերգին մասնակից արտիստների հետ։ 2015 թվականի հայոց ցեղասպանության 100-ամյա տարելիցին նվիրված միջոցառումների շարքում նշանակալից էր նաև Tekeyan մշակութային միության New York New Jersey մասնաճյուղի եւ World Peace Sinfonietta կամերային նվագախմբի համատեղ կազմակերպությամբ տեղի ունեցած համերգը Նյու Յորքի Merkin Concert Hall համերգասրահում։ Համերգին նվագախմբի հետ դիրիժորությամբ Արկադի Լետուշի, որպես մենակատարներ հրավիրված էին աշխարհահռչակ սոպրանո Հասմիկ Պապյանը Վիեննայից եւ տաղանդաշատ երաժիշտ հավջութակահար Ալեքսանդր Չաուշյանը Լոնդոնից։ World Peace Sinfonietta նվագախմբի գարվեստական ղեկավարն է շնորհալի դաշնակահար եւ կոմպոզիտոր Կարեն Հակոբյանը, որի դաշնամուրային կատարմամբ սկսվեց համերգը՝ բահի ստեղծագործությամբ։ Համերգին առաջին անգամ հնչեց նաև Կարեն Հակոբյանի ստեղծագործությունը վերածնուն Rebirth Adagio լարային գործիքների եւ թիմփանիի համար նվիրված հայոց ցեղասպանության 100-ամյա տարելիցին Արկադի Լետուշի դիրիժորությամբ։ Համերգին նաև հնչեց Կարեն Հակոբյանի Ֆանտազիա դաշնամուրի լարային գործիքների եւ թիմփանիի համար իր իսկ Կարեն Հակոբյանի դաշնամուրային կատարմամբ։ Համերգին մեծ փայլ տվեց սոպրանո Հասմիկ Պապյանի անզուգական կատարումը Կոմիտասի երկու գործերի Գարունա եւ Քելեքելե, ինչպես նաեւ Բաբաջանյանի վոկալ գործի սոպրանոյի համար։ Thank you.
համերգին մեծ արժեք տվեց նաև Ալեքսանդր Չաուշյանի թավջութակի կատարումը։ Մեծ անուն ձեռք բերած թավջութակահարը ելույթներ է ունենում աշխարհի ամենահայտնի սիմֆոնիկ նվագախմբերի հետ։ Հայ տաղանդավոր թավջութակահարը նվագեց ժամանակակից կոմպոզիտոր Վաչես Շարաֆյանի ստեղծագործությունը գրված թավջութակի և լարային գործիքների համար և Ալեքսանդր Հարությունյանի ստեղծագործությունը դիրիժորությամբ և գործիքավորմամբ Արկադի Լետուշի։ Համերգավարտվեց Ալեքսանդր Միրզոյանի սիմֆոնիայով World Peace Sinfonietta նվագախմբի կատարմամբ։
Սիրելի բարեկամներ, ուզում եմ ուրախությամբ ձեզ ասել, որ այսօր մեր հեռուստաընկերության հյուրն են աշխարհահռչակ արտիստներ. Ալեքսանդր Չաուշյանը, թավջութակահար, մեր սքանչելի սոպրանո Հասմիկ Պապյանը և տաղանդաշատ դաշնակահար և կոմպոզիտոր Կարեն Հակոբյանը։ Ես գիտեմ, թե դուք որքան բազմազբաղ եք, ես գիտեմ, թե ինչ մեծ բեմերում եք ելույթ ունենում, բայց նաև գիտեմ, ամենայն դեպս մեր սիրելի Հասմիկից, որ երբեք ու երբեք հայկական որևէ մի միջոցառման, հայկական որևէ մի համերգին ոչ չի ասում, ինչպես տեսնում եմ դուք նույնպես։ Մեզ համար մեծ պատիվ է, որ դուք այստեղ եք, մեզ համար մեծ պատիվ է, որ դուք հայ համայնքին ձեր նվերն եք անում այս համերգով, շատ շնորհակալ ենք դրա համար։ Ուզում եմ հարցս սկսել, քանի որ Ալեքսանդր, դուք եք նստած ճիշտ իմ կողքին, ուզում եմ սկսել ձեզանից, չգիտեմ, որքան մեր ժողովուրդը տեղյակ է, թե ով է Ալեքսանդր Չաուշյանը, համենայն դեպս տեղյակ է, որ ինքը այսօր մեծ թավջութակահար է, բայց տեղյակ չէ, թե ինչ ընտանիքից է գալիս։ Սա շատ, ինչպես ասում են, զգացական հարցում է, ինչ ազդեցություն է թողել քեզ վրա քո հանճարեղ մեծ հայրը, քո հանճարեղ հայրը, այսինքն այն երաժշտական ընտանիքը, որտեղից դու գալիս ես։ Շատ շնորհակալություն ձեր խոսքերի համար։ Ընտանիքս իմ համար իհարկե ամենակարևոր բանն է, ասում եմ, որ բոլորիս համար է նույնքն է, և իմ բախտը շատ բերել է, որ ես ստենց լավ ընտանիքից եմ, հայրս կոմպոզիտոր, մայրս բժիշկ, տատիկս դաշնակալուհի էր, պապիկս իմ դասատուն, թավջութակահար, հորաքույր, երաժիշտ, մորաքույր, չնայած մորաքույրը բժիշկներ են։ Ինձ համար ես փոքր ժամանակվանից սիրել եմ երկու բան, թավջութակ և ֆուտբոլ։ Ցավոք, թավջութակը շահեց։ Կամ բարեբախտաբար։ Միգուցե, բայց ինձ համար ավելի ցավոք, բայց և երբեք, ասենք, թե չեմ էլ պատկերացրել, չեմ էլ մտածել, որ սա իմ աշխատանքն է, ուղղակի իմ էությունն է։ Ես 14 տարեկանից տեղափոխվեցի Անգլիա, այդ Մելուխինի դպրոցը, և մինչև այդ Չայկովսկի դպրոցում էի սովորում, Զարես Ալեքսյանի դասարանում, և իհարկե իմ պապիկի մոտ էի ինքի հետ ամեն օր պարապում, և 14 տարեկանից գնացի, և ոնց ստացվեց իմ գնալը, որտեղ Իտալիայում ես միայն մրցույթ հաղթեցի, բարեբախտաբար, 90 թվին, և հաղթեցի 30,000 դոլար, որ 90 թվին դա բավականին մեծ գումար էր, և դրանից հետո մի հատ ուրիշ մրցույթ հաղթեցի Ամստերդամում, որն էլ 15,000 դոլար էր, և իմ այդ մրցույթների ձայնագրությունը ուղարկել էին Մելուխինի դպրոց, և իրանք ինձ հրավիրեցին, ես գնացի, նվագեցի, ուրեմն հավանեցին, ուսումս վճարեցին և շարունակվեցին։ Սիրելի Հասմիկ, ինչպես որ սկսեցի, գիտեմ, թե որքան բազմազբաղ ես, և ուզում էի մեզ մի քանի խոսքով ասեիր, կոնկրետ այսօր ինչ էտապի վրա ես և ինչ ես անում։ Այս տարին շատ հատկանշական էր մեզ համար, հայերի համար, հայ ժողովրդի համար և հատկապես արվեստագետների, մշակույթի մարդկանց համար, որոնք ավելի շատ հնարավորություն ունեին, ուրեմն իրենց ձայնը բարձրացնելու։ Ես առիթ, ոչ մի առիթ գրեթե չթողեցի, որքանով որ հնարավոր էր։ Այս ձեռնարկը այս տարվա 11-րդն է, կարծեմ, ուրեմն ամեն տեղ գնացի, երգեցի, և կարծեմ, որ բավականին, եթե հիմա ետ ենք նայում, պետք է ասեմ, որ բավականին մեծ աշխատանք կատարվեց, ընդհանուր արմամբ, ոչ միայն համերգները, ոչ միայն գիտաժողովները, ֆիլմերը նկարահանված, թատերական ներկայացումները, գրքերը, որոնք բազմականակ լույս տեսան, դրանք իսկապես տեղ հասան։ Ես կարծում եմ, որ բավականին այդպես տեղաշարժ եղավ, իհարկե Վատիկանում Հռոմի Պապի դա անմոռանալի և աննախադեպ ուրեմն երևույթ էր, նույնը տեղի ունեցավ Վաշինգտոնի կաթեդրալում և ուրեմն Ջո Բայդենի ներկայությամբ, իսկ հետո արդեն իսկապես մենք, ինձ թվում է, որ համայն աշխարհի առաջադեմ մարդկությունը
կարողացավ իրազեկ լինել եւ սա իսկապես մեծ ձեռքբերում էր։ Սա չի նշանակում, որ պիտի կանգառնենք, իհարկե պիտի շարունակենք։ Եվ կարծեմ շատ արժանապատիվ ներկայացանք։ Եվ առավել եւս, որ այս 1 տարվա մեջ մենք արեցինք քայլեր, որը երևի վերջին 99 տարին միասին վերցրած այդքան չէինք արել, այնպես որ լրիվ համաձայն եմ եւ անշուշտ շատ-շատ մեծ դեր ունեին արվեստագետները եւ շատ մեծ դեր ունեցար նաեւ դու։ Սիրելի Կարեն, միշտ հետևում եմ քեզ, քանի որ այստեղ ես Նյու Յորքում եւ տեսնում եմ, թե որքան մեծ հավատով, մեծ տաղանդով, մեծ շնորհքով առաջ ես գնում, եւ հատկապես ինձ շատ ուրախացրեց այս նվագախմբի հետ քո համագործակցությունը, ասեմ, թե այս նվագախմբի ստեղծումը։ Ուզում եմ մի քանի խոսքով մեզ ասեիր։ Իհարկե, նվագախումն էլ ստեղծվեց մի քանի տարբեր նպատակներով։ Ես գեղարվեստական ղեկավարն եմ World Peace Sinfonietta-ի եւ Արկադի Լեյտուշը երաժշտական ղեկավարն է եւ նաեւ դիրիժորը։ Եվ նվագախումբը ստեղծվեց այն առումով, որ մենք տարին 1 անգամ կամ 2 անգամ ուզում ենք անել humanitarian համերգ, եւ մեր համար մեծ պատիվ է, որ այս համերգը կարողացանք նվիրել 100-ամյակին, եւ դրա համար կոչեցինք համերգը Remembrance and Rebirth, եւ ուզում ենք կենտրոնանալ ավելի շատ rebirth, վերածնման վրա, քանի որ մենք պետք է իհարկե հիշենք մեր անցյալը, մենք պետք է պայքարենք մեր անցյալի եւ ներկայի համար, բայց նաեւ մտածենք մեր ապագայի մասին եւ լուսավոր ապագայի մասին։ Սիրելի Ալեքսանդր, չեմ կարող այս առիթը բաց թողնել եւ քեզ չհարցնել, որ այսօր կոնկրետ ինչ համերգներ ունես, ինչ ստեղծագործական գործունեություն ես ծավալում։ Դասավանդում եմ բանում Լոնդոնի Royal College of Music Conservatory-ում եւ նվագում եմ համերգներ բավականին շատ։ Նոր ստեղծում եի Բուխարեստում, հիմա ամսի 23-ին պետք է տեղեմ Իտալիա, վերադառնամ ու գնում եմ Բեյրութ, Իսպանիա ու էլի Իտալիա։ Ես իրում եմ կազմակերպել փառատոններ, ունեմ 2 հատ փառատոն, մի հատ Հայաստանում, Հայաստանի ֆիլհարմոնիկի հետ, եւ մի հատ Կիպրոս կամերային երաժշտական փառատոն, որը անցնում է ուրեմն ամառները։ Որքան է տեղ գրավում հայկական երաժշտական ստեղծագործությունները քո կատարումների մեջ։ Օրինակ այս հարցով միշտ իմ papa հետ դիջում եմ։ Քանի որ ինձ համար իմ մտածելակերպով ուրեմն հայ ընդհանրապես, ասենք, երաժշտը գտնում է շատ փոքր դեր ընդհանուր երաժշտության մեջ։ Իմ papa-ն նրա հետ համաձայն չի։ Իրան թվում է, որ մենք բոլորս պարտական ենք ուրեմն ամեն ինչ անել առաջ տանելու հայ երաժշտությունը, հայ կոմպոզիտորներին եւ այլն։ Ես փորձում եմ ինչքան հնարավոր է անեմ, օրինակ Վաչիկի Ժարաֆյան մի քանի անգամ իր գործերը նվագել եմ CBM բաց տորել ֆիլհարմոնիկի հետ, ասենք որտեղ որ բիս, որ շատ լավ ձայնագրման կոմպանիա, եւ իրանց հետ արեցինք Խաչատրյանի կոնչերտո Ռապսոդին, Սուրեն Զաքարյանի մոնոլոգ օրկեստրի հետ և Վաչիկի սուիտը ձայնագրեցին։ Եվ փորձում եմ ես իհարկե ինչքան հնարավոր, բայց իհարկե ասենք թե իմ բանը, ասենք թե շատ քիչ տեղ ածավեցնում ցավոք։ Ասեմ, որ վերջին բառը ցավոք ամեն ինչ տեղը գցեց։ Սիրելի Հասմիկ, ասացիր, որ ամբողջ քո մասնակցության մասին խոսեցիր, կապված այս տարվա Հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցի հետ կապված։ Իսկ ինչ է դրանից դուրս։ Գալ տարի լրանում է իմ բեմական գործունեության 30 տարին։ 30 տարի, որ ես պրոֆեսիոնալ բեմում եմ, այսինքն իմ առաջին դերերքից օպերային բեմում, արդեն 30 տարի պիտի լինի։ Այդ ընթացքում ուրեմն հայտնի է, որ գրեթե այդպեսի թատրոն չկա, որ չեմ երգել, եւ հիմնականում երգում եմ Բելկանտո, Բելլինի, Դոնիցետի, Վերդի, հետո արդեն Պուչինի եւ այլն։ Հետո, բայց ինձ համար միշտ մի երազ կար, այդպես մտնել Վագների աշխարհ, այդ օվկիանոսը, եւ հիմա ուրեմն փորձեցի թռչող հոլանդացին երգեցի Դենվերում, Կոլորադոյի օպերայում, եւ
երկեցի Տրիստանի Իզոլդա, Իզոլդան երկեցի։ Ուրեմն հիմա դրանից հետո գիտեք մի պահ կա, որ երբ որ մի քայլ անում ես, հետո դժվար է վերադառնալ։ Այսինքն, բայց կա նաև մի ուրիշ բան, պետք չունես վերադառնալու, քանի որ կորցնելու ոչինչ չունես։ Հիմա ես այդ ստեղծագործական այդպիսի վիճակում եմ, որ ինձ համար շատ հետաքրքիր է եւ սա մի դիեզերք է, որը պետք է փորձեմ ուրեմն հաղթահարել։ Եվ դրանից բացի ուրեմն հիմա ձեր ասած հարցին, Ալեքսանդրին, երբ հարցրեցիք հայկական երաժշտություն անում եք թե չէ, ես հիմա մի ծրագիր ունեմ, պատրաստվում եմ ձայնասկավարակ թողարկել բացառապես հայ կոմպոզիտորների երաժշտության կատարմամբ, ուրեմն Hyperion այդ լեյբլը, որ բավականին էլի հայտնի է, ուրեմն ցանկացավ այդպիսի մի փորձ անել, ես պիտի երգեմ այդ ձայնասկավարակի վրա, ուրեմն Էդվարդ Միրզոյան, Էդգար Հովանիսյան, Վաչե Շարաֆյան, Տիգրան Մանսուրյան, եւ այդպես ստացվեց, որ երբ որ ծրագիրը կազմեցինք, բոլորը ստացվեցին վոկալ ցիկլեր։ Եվ շատ հետաքրքիր է սա, նույնպես ինձ համար, ես շատ մեծ ակնածանքով եմ վերաբերում այս աշխատանքին, որովհետև սա նաև մի ահազանգ է մարդկությանը, որ տեսեք 100 տարի հետո, սա արդեն ցեղասպանությունից հետո եկած մեր սերունդի, ուրեմն երաժշտությունն է, որով կարող ենք առանց վարանելու մեծ հպարտությամբ ներկայանալ աշխարհին։ Սիրելի Կարեն, գիտեմ, որ բացի այս հրաշալի գործունեությունից, որ այստեղ ծավալել ես, նաև քեզ սպասում են մոտորերս ճամփորդություն Հայաստան։ Եվ որքան որ գիտեմ, մեր այստեղ գործող, նվագող, նույնիսկ շատ մեծ բեմերում նվագողները միշտ երազում են, միշտ սիրում են, որ իրենք հրավիրվեն եւ նվագեն այսօր մեր Հայաստանի Սիմֆոնիկի հետ, եւ ես գիտեմ, որ դու գնում ես նվագելու Հայաստանի Սիմֆոնիկի հետ, մի քանի խոսք այդ մասին մեզ պատմի։ Շատ ոգևորված եմ լինելու իմ հայրենի հողի վրա վերջապես, քանի որ 15 տարի արդեն Հայաստանում չեմ, եւ շատ ավելի ուրախ եմ, որ նվագել եմ մեր ազգային ֆիլհարմոնիկի հետ, մայստրո Թոփչյանի հետ։ Վերջի անգամ, անկեղծ ասած, Հայաստանից դուրս գալուց նվագեցի 2001 թվին կրկին ազգային ֆիլհարմոնիկի հետ, դա իմ վերջի համերգն էր։ Եվ հիմա վերադառնում եմ կրկին Հայաստան, եւ իմ առաջի համերգը կլինի նույնպես ֆիլհարմոնիկի հետ, այնպես որ շատ ոգևորված եմ։ Ինձ համար շատ կարևոր է մի բան, որ մեր հայ արվեստը եւ արվեստագետներին, երաժիշտներին ներկայացնել ոչ հայերի համար։ Ինձ համար ամենակարևորը սա է, որովհետև ցավոք հայերին, ասենք, այդպես չեն ճանաչում, ինչքան որ ես կարծում եմ, որ պետք է ճանաչվեն։ Մենք ունենք նո, ասենք, դե մի հատ Հասմիկ Պապյան, մի հատ Սերգեյ Խաչատրյան, ասենք, շատ չեն։ Եվ դրա համար պետք է ի հնարավորության շատ այդ օգտագործել, եւ որ դա լիշտ ներ ոչ միայն հայերը կան, այլ ամերիկացի, անգլացի, ֆրանսացի, որ իրանք կան լսելու հայ կատարողներին հայ երաժշտությունը հետաքրքրությունով։ Վերջին տարիների ընթացքում մենք ունեցանք նոր անուններ, որ օրինակ Տիգրան Համասյանն է, որ շատ հետաքրքիր մի երևույթ է, շատ տաղանդավոր անձնավորություն, եւ նույն ձեւի իր պատճառով, ասենք, թե շատերը ճանաչում են հայ, ուրեմն անունը, հայ արվեստը եւ այլն։ Ինձ դա է շատ կարևոր, օրինակ այս տարի մենք 100-ամյակի հետ կապված Վիգմուն Հովնես համակազմակերպեցի, Սերգեյ Բաբայանն էր մասնակցում, Սերգեյ Խաչատրյանը, Քիմ Քաշքեշյանը եկավ եւ այլս, Լևոն Չելինգիրյանը։ Լեփլեցուն, ասենք, դե մի ամիս առաջ արդեն համերգը Վիգմուն Հովնեսովին ծախված էր եւ այլս։ Ծրագիրը հայկական չէ, ճնած մի երկու հատ կոմիտաս բան կա, նաեւ նվագեց Ստիվեն Իզելիսը, որ շատ մեծ անունով տարջիտակար է, օրինակ նույն ձեւի բանում Սիոնի փառատոնում, Վերնիկովի փառատոնը, որի մոտիկ ընկերն է, իրան խնդրեցի, որ իր փառատոնում, ուրեմն մի հատ հայկական ծրագիր մցնի նվիրված ցեղասպանության։ Արեց, հրավիրեց հովերը, եկան, երկեցին, Վաչի Կշարաֆյան գործ գրեց քվինտետի եւ նորից էլի շատ մեծ հետաքրքրություն դեպի հայերին, բայց ոչ հայերի կողմից։ Ինձ շատ այդ կողմն է հետաքրքրում, որ մենք կարողանանք ինչքան հնարավոր, որտեղ մենք շատ տեղեր ունենք ասելու եւ ցույց տալու։
եւ ուղղակի հնարավորություններ ա պետք ունենալ այդ ամենի ճանաչման։ Այո։ Եվ ուզում եմ նաեւ շնորհակալություն ասեմ, ասենք թե Հասմիկի Պապյան պես մարդկանց, որոնք շատ քիչ են, բայց որոնք քանի տարի, արդեն 10-նյակ 20 տարի իսկապես միակ մարդկանց են, որ հասել են ամենամեծ բարձունքների մեջ, ուրեմն ազգի միշտ ներկայացրել են բանով ոսանոմը Ամենաբարձր մակարդակով։ Ես Լեովին համաձայնը մի դեպ ես ձեզ ասեմ, երբ որ ես հպարտանում եմ օրինակի համար նորից Հասմիկին օրինակ բերեմ, երբ որ Հասմիկը գալիս էր մետրոպոլիտենում և երկում էր, և ես նստած էի, գիտեք ինչ էր, կարծես, որ աթոռիս վրա մի քանի ավելի բարձր էին դրված, կարծես ես այսպես էի նստած, մենք փոքր ազգ ենք, Եվ բայց ադամանդի պես փոքր կարող ասել։ Բայց գիտեք ինչ, այ գներեք մի փոքրիկ դիտարկում անեմ, որ միայն մենք չենք, որ ուրախանում ենք, այսինքն հայ լինելով, որ մեզ թվում է, որ մենք փոքր ենք, որ երբ որ հայը ելույթ է ունենում, հայը բարձրանում է, այդպես մյուս ազգերն էլ։ Նույն ֆրանսացիները օրինակ շատ հպարտանում են, եթե իրենց դիրիժորը ղեկավարում է Վիեննայի ֆիլհարմոնիկ նվագախումբը, կամ ասենք գերմանացիները շատ հպարտանում են, եթե նրանց ասենք որևէ բաս երգիչը ելույթ է ունենում մետրոպոլիտենում։ Մեր պրոբլեմն այն է, որ մենք շատ ճանաչված չենք։ Այո, մենք գործ ունենք անելու, այո։ Մենք մի հատ էլ պրոբլեմ ունենք, որ ամեն ինչ մենք փորձում ենք լոկալ կերպով անել։ Ոչ թե այո, եւ մեր պրոբլեմը հայերի համար է։ Եվ բարեբախտաբար սկսել են, բարեբախտաբար։ Գիտեք, հետաքրքիր բան է, ասում են, որ մեր տաղանդները գնում են երկրից, բայց ես շատ հաճախ ասում եմ, այդ տեսակ մարդիկ, ինչպես Հասմիկը ասում է, երկար գործուղման գնացած մարդիկ, կարծես մեր դեսպաններն են, նրանք մեր դեմքն են, եւ ինչքան շատ գնան, ինչքան ամբողջ աշխարհով մեկ Երևան, այնքան կարծես հետադարձ ձևով Հայաստան։ Չէ, նույնիսկ հակացուցված է արվեստագետին մի երկրում ապրելը եւ ստեղծագործելը, այսինք Պավարոտին իտալացի էր, բայց Իտալիայում չէր ապրում, եւ այդպիսի հարյուրավոր օրինակներ կան, որ նրանք անպայման չի ուրիշ բան, եթե հայրենիքը տալիս է այդ հնարավորությունը, ինչպես հիմա Կարենը ունի այդ հնարավորությունը վերադառնալ եւ նվագել մեր, այսինքն ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի հետ։ Մենք պետք է այո արտադրենք, արտահանենք տաղանդներ, իսկ հետո նրանք պիտի գան եւ կարողանան ուրեմն հարստացնել մեր մշակութային կյանքը, այդպես է միայն։ Իհարկե մի քիչ մի փոքր ավելի շեշտադրված դասական երաժշտության, դասական մշակույթի վրա, հիմնականում դասական եւ ազգային, իսկ ազգայինը իհարկե մենք ունենք հրաշալի միջն Այո, դե բայց տեսեք դուք իրան ճանաչում եք։ Իսկ հետաքրքիր, ես կուզեի նայի իմանալ, իսկ Արմենիկը ձեզ ճանաչում է։ Իհարկե ոչ։ Դե ուրեմն տեսակ ամեն ինչ ասվեց։ Չէ, մենք կուզենայի ավելացնել, որ երբ մենք ներկայացնում ենք միջազգային երաժշտությունը, եւ պարտադիր չէ թե հայ երաժշտություն ենք ներկայացնում, բայց ուղղակի մենք ներկայացնում ենք երաժշտություն, մեր էությունը այդ երաժշտության միջով արտահայտվում է, այնպես որ դա, ինչպես դուք ասում եք, միջազգային թե ազգային, դա պետք է ներկայացնել ճիշտ կերպով, ինչպես ասել եմ։ Իհարկե, եւ մենք իհարկե ունենք այնպիսի գոհարներ, այնպիսի ժառանգություն, մեր միջնադարյան երաժշտությունը, դա պիտի կարողանանք արտահանել, այսինքն եթե մենք ուզում ենք այսօր, դու մենք օպերային երաժշտությամբ չենք կարող մրցել բոլորովին։ Շատ ազգեր կան, որ օպերային երաժշտությամբ կարող մրցել։ Այո, շատ ազգեր կան, որոնք չկան այսօր, գային, բայց Այո, եթե մենք պետականություն ունենայինք, կարծեմ մի քանի ազգերի մենաշնորն է։ Եթե մենք պետականություն ունենայինք, մեր ճակատագիրը այլ ձևով, ուրեմն դասավորվեր, մենք իհարկե վստահ ենք, ավելի շատ վստահ ենք, քան կունենայինք, բայց այսօր չունենք, բայց մենք ունենք միջնադարյան երաժշտություն, որը երբ որ կար այդ երաժշտությունը, դեռ մարդիկ մենք մի ուրիշ բան ունենք, այո, Հասմիկ ջան, մենք մի ուրիշ բան էլ ունենք, այսքան ահավոր պատմական դժբախտ ու դժվար ու արհավիրքներով անցած ճանապարից հետո մենք այսօր ունենք Կարեն Հակոբյան, մենք այսօր ունենք Հասմիկ Պապյան, մենք այսօր ունենք Ալեքսանդր Չաուշյան, եւ մենք այսօր իսկապես ունենալու ենք եւ ունենք շատ-շատերին, որ կարող եմ դնել ձեր կողքին։
սա մեծ բան է, իսկապես մեծ բան է, այս վերածնունդ, որ այս համերգն է, հիշողություն եւ վերածնունդ, ես ձեզ ասեմ, շատ ազգեր չեն, որ կարող են ասել, որ այդքան ընկնելուց, այդքան հարվածվելուց հետո կարող են այսօր կանգնել եւ ունենալ այսպիսի երկիր, ապագա, երիտասարդություն եւ այսպիսի տաղանդավոր մարդիկ, ինչպիսիք դուք եք, շնորհակալ եմ։ Մենք ենք շնորհակալ։ Շատ շատ պատվված եմ զգում։ Շնորհակալություն։ Որ հյուրն եք այսօր։ Շնորհակալություն ձեզ։